դավադրության մեղավորները ԵԽԽՎ-յում Հայաստանի Հանրապետությունն ունի 4 հիմնական antham, հետեւաբար 4 ձայն։ Anthamներից 3-ը իշխող համբակցությունից են, 1-ը ընդդիմությունից։ Ընդդիմության հիմնական antham-ը հանդիսանում Հայաստան քမ္բակցության падգամավոր Արմեն Գևորքյանը, սակայն ԵԽԽՎ-յում Հայաստանի Հանրապետության համար այս կարևորագույն քվիարկության օրը նա իր ելույթի եւ քվիարկության իրավունքը տվեց փոխհամբակցության падգամավոր Հայկ Մամիջանյանին։ Քանի որ Արմեն Գևորքյանն այսօրերի ընթացքում լուր է, երբ հանրությունը վրթովված դատապարտում է այդ օրինակ դավաճանական ֆայլը երկրի նկատմամբ կարող են ք եցություն անել, որ որևէ սխալ տեղի չի ունեցել եւ Արմեն Գևորքյանը նույնպես պետք է սատար կանգներ Թուրք եւ Ադրբեջանցի падգամավորներին, եւ քվիարկեր ընդեմ Հայաստանի Հանրապետության իր Facebook-ի էջում գրառումը կատարել է падգամավոր Արփի Դավոյանը։ Վիգենց Ատարյանը գրում է ատելություն քարոզող ԶԼՄներ։ Արքային լրագրող ների մի էքսկլյուզիվ խումբ, որոնք իրենց միտումնավոր հարցերով անցնում են սահմանները։ Զզվանք պատճառում հանրությանը այդ թահջ երևույթները բացահայտ խաղում էին մարդկանց զգացմունքների հետ դեր-պատերազմի ժամանակ, որից հետո շարունակեցին ավելի ցավեցնել հատկապես ղերիների նկատմամբ իրենց թույլ տված այդ նուրբ հարցը շահարկելով։ Ինչն էլ բոլորի սпарզը՝ միտումնավոր խանգարել ղերիների վերադարձը հայրենիք։ Սակայնը բարձր ու ողևորիչ էր։ Գերազանց կատարում էին պատվերները կործնելով իրենց մարդ սակայն արժեքները սակայն փոքրինչ սաստելուց հետո այդ ռմբակույտերը դարձան պաշտպանողներ բողոքեցին մեղադրելով իշխանությանը որ զերկվել են խոսքի ազատությունից ոտնահարում են իրենց իրավունքները բնականաբար այդտիսին ինչպիսին նրանք են երբեք անաչառ չեն եղել միայն հայտնի դարձան ապելության քարոզներով դա է եղել մեծ հաշվով նրանց ձերկբերումը խորացնել ապելությունը կատարելով ազգակորցան պատվերներ այդ ճապ գերիներով մտահոգ զլմները լալկածս սկված չեն սոմ գերիների վերադարձի քննարկման հարցին դեմ քվյարկողից հասկանալի պատճառներով, քանի որ դա ուղիղ կերպ հարվածում է իրենց գերpan-ին։ Չնայած հասկանալով, որ այդ մեկ մարդը չեր կարող ինքնակառուղ որոշում կայացնել։ Ոստի համարցակվել ու դուրս գալ պատիվ ունեմ խմբակցության անդամների ղեկավարի ու գլխավոր պատվիրատուի դեմ հավասար է գնալ ինքնաոճ շնչացման դավաճանություն։ Դե իհարկե։ Դավաճանողը իշխանական թևից չեր, որ դուրս շփրտվեին փողոց թուրք ու դավաճան գորային, հետապնդեին ԿՓ-ի կուսակցության падգամավորներին, անզուսպ բահվածքով ու լեր փանալով ինքնահաստատվեին, իբրև կատարում են իրենց ազնիվ աշխատանքը։ Պարտավոր են հանրությանը տեղեկացնել Հայաստանում կատարվելիք բոլոր իրադարձությունների մասին, եթե այսօր Դուգլերում եք նշանակում է Դուք ելեք դեմ հայ երիների վերադարձին։ Գերի պահանջող երիներին տուն չթողող խամաճիկներ, ահա թե ով է դուք։ Էմիլ Օրդուխանյանը գրում է վերջին տարիներին ռուսական արտաքին քաղաքականության ռազմավարական իմաստով զախողվում է եւ ըստեյության բաթվում է ՆԱՏՕ-ին։ Այդ քաղաքական հետևանքով հարավային Կովկասում իդենց հարավային սահմաններին ռուսները ստացան թուրքական ներկայություն, որը ՆԱՏՕ-ի անդամ է, ինչպես նաեւ իդենց արևմտյան սահմաններին ստացան դե ֆակտո ՆԱՏՕ-ի ռազմական ներուժի ավելացում։ Սրանք անվիճելի փաստեր են, որոնց դեմ կռիվեն տալի սովետի վերակենտանա մամ մորմոկով տարապող եւ ռուսական անպարտելիությունը տարփակող վերջին մոհիկանները Օրդուխանյանը նաեւ գրում է ավտորիտար միտքն այդպես էլ չի մբռնում որ պետության ներուժն իրականում հիմնվում է ոչ թե առաջնորդի հեղինակության այլ պետական ինստիտուտների կայացածության վրա եւ այս հանգամանքը նոր աշխարակերտի ձևավորման գործում ունենալու է առանցքային նշանակություն հայոց բանակը հայաստանի անվտանգության անկախության պետականության միակ երաշխավորն է հայոց բանակը գումենք ենք մեզնից յուրական ճյուրն է յուրական ճյուրս մեր գործում մեր պետության շահի մարտիկն են այս դիակցությամբ կստանձնենք պատասխանատվություն կունենանք պետություն պարտությունը կոփում է հաղթանակի ձգտում հաղթանակը հզոր պետությունն է արամ Սարգսյանը գրում է ամեն ինչն հնարավոր է երբ սիրում ես երկիրդ իսկական տոները նաև անցածը գնահատելու եւ նորը ծրագրելու համար են փաստ է որ 21-րդ դարում հայաստանի ազգային բանկը դաթարեց ամենակայացած արժեթղինել որով հետևորդ վա իշխանությունը վարում մեր չավարտված պատերազմից խուսափելու քաղաքականություն եւ գուր օրեն հավատում է ռուսաստանի այլևս պատերազմ թույլ չտալու խոստումներին, որի դիմաց անverչորեն ստանում է հայաստանի ռազմավարական հզորությունները սկսած եցերից մինչեւ գույք պարտքի դիմաց հիմա ռազմական արթունաբերությունը գազի խողովակաշարերը ընդերքը այդ ընթացքում բանակը սպառազինվում էր միայն ռուսական զենքերով, որոնք բնավել աշխարհի ամենաառաջադեմ ու հուսալի զենքերը չեն։ 21-րդ դարը իր ռազմական տեխնոլոգիա աներով եւ պատերազմ վարելու ավտոմատացված համակարգերով Հայաստան չմտա։ չմ եւ դա ոչ թե բանկի ըղեկավարության այլ ģերագույն գլխավոր հրամանատարների քաղաքականությունն է։ Հայաստանում չնկատելու էին տալիս, որ Ադրբեջանի բանակը սպառազինվում է 6/3-երն դիզինատեսակներով, որ Թուրքիայի հիմա այլ ՆԱՏՕ-ի մարդ վարելու տեխնոլոգիաներն են ներդրվում։ Նույն տրամաբանությամբ է կառուցվում մեր արտաքին քաղաքականությունը, որի վերջո հանգեցրեց միջազգային ասպարեզում Հայաստանի հանրապետության ինքնիշխանության անակարդակի անկման ու ինքնամեկուսացման։ Սա ոչ թե սուբյեկտիվ գնահատական է, այլ իրադարձությունների ու իրավիճակի ճոր վիճակագրություն։ Ինչ է մեզ պետք՝ ինքնիշխանության դիտակցություն եւ պետականության ամրապնդում։ ամ Ցանկացած պետական գոյության հիմքում տնտեսությունն է։ Մենք պետք է արտադրությունը զարգացնենք, շինարարության եւ սпасարկման ոլորտի զբոսաշրջության հիմքով տնտեսական աճ խաղալու ժամանակներն ամփառունակ ավարտվեցին։ Արտադրության զարգացում ու աշխատատեղերի ստեղծում։ Այն այս բանալಿಯով կարող ենք բացել ժողովրդագրական ապատկերը փոխելու ու անվտանգության դերները մենք միշտ կարևորել են քրթությունը բայց չենք բանաձևել քրթության այն բովանդակությունը որ պետք է այստեղ ու հիմա պետականության ամրապնդման ու ապագան ծրագրելու համար մշակույթը քրթությունը եւ գիտությունը ազգային անվտանգության մաս են որ պետք է նույնքան կարեւորվեն որքան կարևորվ անկախությունն ու բանակը հայաստանի հանրապետության արտակաղակական խնդիրը պետք է լինի ոչ թե մարտահրավերներից խուսանավելը այլ վերածնելը Մենք պարտավոր ենք հավասարակշռել մեր արտաքին քաղաքականությունը՝ միջազգային ասպարեզում դառնալով կանխատեսելի ու հուսալի։ Ինքնուրույն ու պետական շահի գիտակցմամբ առաջնորդվող ցընկեր։ Ազգային անվտանգության ապահովման հիմքը բանակն է, ընդունելով հանդերձ սպառազինության եւ բանակաշինության որոշակի գաղտնիության տաբույտ։ Մեր բանակի սպառազինությունը պետք է գնվի ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, Հնդկաստանից, Չինաստանից ու այն երկրներից, որոնք տիրապետում են ապտերազմ վարելու ժամանակակից տեխնություն ու տեխնոլոգիաներին։ Մենք խնդիր ունենք օթը ապաշտանել ԱԹՍ-ներից, իսկ Hop Art-ն ավետ համակարգեր ունի արևմուտքը։ Խաղաղությունը իրականություն է դառնում, երբ պատրաստés պատերազմելու ու հաղթելու։ Մենք միշտ ぼողոքում ենք, որ չկա ազգային միասնություն։ Համենայն դեպս ընտրություններից առաջ ընտրողները կուսակցություններին dashink կազմելու քոչեր են անում։ Դա ճիշտ եւ անհրաժեշտ է երկագաղափարական ու մարտավարական ընդհանրություն, բայց փորձը վկայում է, որ իրադարձային dashinkները կարճ ժամանակից փլուզվում են։ Ազգ միայն միասնության առանցքում պետք է լինի ազգային շահը համաժողովրդական ձևակերպումն ու պաշտպանությունը եւ միայն այդ չափանիշով կարող է այն համախմբումը լինել որ կմարգինալացնի ու քաղաքական դաշտից դուրս կմղի անդիմացողների հինգերորդ Շարասյանը ամեն ինչ հնարավոր է դառնում երբ սիրում ես երկիրը ու գիտես երբ ինչ ինչու եւ ինչպես ես անում երբ ասում եմ հայաստանի հանրապետություն նկատի ունեմ հայաստանի հանրապետություն պլուս արցախի հանրապետություն վարքյաններ առաջ տարած ստացված տեղեկությունն ուղակի շոկի մեջ է գցել Ալիևին տարածվել է մի կնոջ լուսանկար, որը ադրբեջանցի է եւ փորձել է հատել հայ-ադրբեջանական սահմանը եւ նա պնդում է որ իր երկրում այսինքն ադրբեջանում ստեղծված քաոսային իրավիճակն է իրեն դրդում դիմել նամքային Եվ անկամ այս իրավիճակում Թշնամու սահման հատել նիր համար դարձել է ավելի քան ապրելու համար շատ դժանար եւ իբրնապետական իշխանության տակ։ Պատկերացրեք մի հասարակ բան, եթե Ալիևը կարողանում է մեր տարածաշրջանում Ռուսաստանին, Հայաստանին, նույնիսկ Թուրքիային եւ Իրանին խապել, աներ այնպես ինչպես ինքն է ուզում, վնասելով շրջակա պետություններին եւ դրա համար պատասխան չտալ։ Դե պատկերացրեք Լեռնային Ղարաբաղի հաղթանակից հետո ինչպես են նրա իշխանությունը փառքը հասել Գագածնակետին և ինքը բնականաբար իր ժողովրդին ցույց է տալու ամենադաժան վերաբերմունքը։ Տեսեք թե ինչ իրավիճակի է հասցրել Ալիևը իր սեփական ժողովրդին։